Իմ կարծիքով սերա այն զգացմունքն է, առանց որի հնարավոր չէ մարդը պատկերացնի իր կյանքը։ Ոչ ես եմ իրանով ապրում, ոչ ինքը ինձնով, երկուսս երեխայով ենք ապրում, քանի որ կինս շատ չարչարվեց այդ գիշեր, չկարողացավ երեխային քնասնել, ես վերցրեցի երեխային, որ քնասնեմ, պատկերացեք, ես ավելի շուտ քնեցի, քան երեխան։ Այնքան ենք վիճում, երբ որ հոգնում ենք, արդեն էլ ուշ չի լինում։ Բայց հիմնականում ես եմ զիջում։